Երևանի ընդհանուր իրավասության դատարանում կրկին հետաձգվել է 1 միլիոն դոլարի դիզվառելիքի հափշտակության գործով դատական նիստը, ՎԿ-ի Սևան Քոչարյանը չի ներկայացել դատարան։ Կոտայքի մարզի ոստիկաններն այցելել են նրան բերման ենթարկելու, բայց Քոչարյանը COVID-ի դրական թեստը ցույց տվել, հաջորդ նիստը կայանալու է հոկտեմբերի 6-ին։ Հիշեցնեմ, գործով գլխավոր ամբաստանյալը Սերժ Սարգսյանն է։ Ըստ մեղադրանքի 2013 թվականին կառավարության պահուստային ֆոնդից վատնվել է 15 միլիոն լիտր դիզելային վառելիքի համար հատկացված 489 միլիոն դրամը։ Քնչական կոմիտեն ավարտել է Հայանտարի նախկին տնօրենի կողմից պաշտոնեական լիազորությունների անցման ծառայողական լիազորություններնի վնաս պետական շահերի օգտագործելու դեպքով քրեական գործի նախաքննությունը։ Տնօրենը տարբեր տարիների չի կատարել դատարանի վճիռները, կեղծիքներ է արել 15 միլիոնավոր դրամների վնաս հասցնելով պետությանը։ Գործն ուղարկվել է դատախազին։ Քնչական կոմիտեն չի հայտնում տնօրենի անունը, սակայն հաղորդագրության մեջ նշված թվականների Հայանտարը ղեկավարել է դաշնակցական Մարտուն Մաթևոսյանը։ Ոստիկանության նոր Նորքի բաժնում նյութեր են նախապատրաստվում Երևանի նախին քաղաքապետ Հայկ Մարությանի պաշտոնավարման ընթացքում տեղի ունեցած մի դեպքի փաստով։ Շամշյանի փոխանցմամբ տվյալներ են ստացվել, որ Հայկ Մարությանը 2019 թվականի փետրվարի 18-ին առանց նպատակային նշանակությունը փոխելու Բագրևանդ փողոցի 110 հասցեում գտնվող խողամասում տրամադրել է ռեստորանային համալիրի վերակառուցման, ընդլայնման և նոր մակերեսով մասնաշենք կառուցելու նախագծման և հետագայում նաև շինարարության թույլ տվություն։ Պետեկամուտների կոմիտեի նախին նախագահ Գագիկ Խաչատրյանի կնոջ եղբայրը Սամվել Եփրեմյանը հրավիրվել է գլխավոր դատախազության ապօրինի ակում ունեցող գույքի բռնագանձման գործելով վարչություն։ Նա հրավիրվել է Խաչատրյանին պատկանող գույքի առանջությամբ իրականացված ուսումնասիրությունների շրջանակում։ Ավելի վաղ, օգոստոսի 29-ին, էլ ապօրինի գույքի բռնագանձման գործի շրջանակներում դատախազություններ հրավիրվել նաև Գագիկ Խաչատրյանն ու ընտանիքի անդամները։ 2022-ի հունվարից մինչև սեպտեմբերի 1-ն ընկած ժամանակահատվածում Պարեկների կողմից արձանագրված իրավախախտումներով միայն Երևանում վարորդական իրավունքից զրկվել է 1727 քաղաքացի, տեղեկությունը հայտնում է ոստիկանությունը։ Նույն ժամանակահատվածում հայտնաբերվել է վարելու իրավունքից զրկված 562 քաղաքացի, որոնք մեքենային վարել, բոլոր դեպքերով նախաձեռնվել են քրեական վարույթներ։ Արցախում պետության գույքին շահերի պաշտպանության ուղղությամբ իրականացված ստուգման արդյունքներով ապահովվել է ընդհանուր 6.5 միլիոն գումարի չափով գույքային վնասի վերականգնում։ Արցախի դատախազության փոխանցմամբ ավելի վաղ նախաձեռնվել էր տրանսպորտային միջոցների համար գույքահարկի գումարների գանձման գործընթացի օրինականության ստուգում։ Ստուգման ընթացքում ձեռնարկված միջոցառումների արդյունքում ի հայտ են բերվել մի շարք խախտումներ և թերություններ։ Արցախի դատախազությունը նաև ստուգումներ է իրականացրել, պարզել, որ պետական ոչառևտրային կազմակերպության շենքը մասնավոր կազմակերպության կողմից ջեռուցելու գործընթաց խախտումներ են թույլ տրվել։ Պետության կողմից ավել վճարված 1.6 միլիոն դրամ գումարը վերադարձվել է պետական բյուջե։ Ոստիկանությունը նախորդային հաղորդում է ստացել, որ Բերքաբեր բնակավայրում գտնվող լճի մոտ հայտնաբերվել է տղամարդու դի, ձեռնարկված միջոցառումների արդյունքում պարզվել է դիակի ինքնությունը, նա ոստիկանության իջավանի բաժնի կողմից որոնվող անհետ կորած Արագածավան բնակավայրի բնակիչ է ծնված 1961 թվականին, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, նախաքննությունը շարունակվում է։ Նախորդային ոստիկանությունը զանգել 23-ամյա մի երիտասարդ և հայտնել, որ Առավոտյան Թումանյան փողոցի հասցեներից մեկի մոտ անհայտ անձը, օգտվելով իր քնած լինելու հանգամանքից, փորձել էր գրպանից գողանալ բջջային հեռախոսը։ Այդ պահին ինքնարտնացել էր, իսկ անծանոթը դանակով խփելով իր ձեռքին փախել էր։ Գյումրիի բնակիչ 45-ամյա տղամարդը հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության կենտրոնական բաժին։ Հանցագործության գործիք դանակն արգրավել է, գյումրեցի տղամարդը ներկայացվել է քնչական բաժին։ Սեպտեմբերի 8-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Լոռու մարզում, փրկարարները մարել են Աքորի գյուղի տներից մեկում բռկված հրդեհը, որից հետո տան խոհանոցում հայտնաբերել են 84-ամյա տանտիրուհու դին։ Դեպքի փաստով Թումանյանի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ։ Վրաստան-Հայաստան սահմանի Սադախլո Մաքսային անցակետում Վրաստանի սահմանապահոստիկանները ձերբակալել են Հայաստանի երկու քաղաքացիների 24 և 26 տարեկան։ Նրանք մեղադրվում են Վրաստանի պետական սահմանը ապօրինի հատելու, նաև թմրամիջոցների ապօրինի ձեռքբերման, պահպանման ու Վրաստանի տարածք ապօրինի ներմուծման համար։ Մեղադրյալների համար նախատեսվում է մինչև 12 տարվա ազատազրկում։ Հետաքննությամբ պարզվել է, որ մեղադրյալները շրջանցելով սահմանային անցակետը ապօրինի հատել են Վրաստանի պետական սահմանն ու ապօրինի ներմուծել Ալֆա ՊՎՊ թմրամիջոցի 12 փաթեթ։ Շենգավիթում ծառայություն իրականացնող Պարեկները 3 ապօրինի թմրաշրջանառության դեպք են բացահայտել։ Ժամը 10:30-ի սահմաններում նրանք ձերբակալել են 3 երիտասարդի ու մեքենայով հանդերձ տեղափոխել բաժին։ Երևանի 23-ամյա բնակչի պայուսակում 106 գրամից ավելի հաշիշի յուղի նմանվող զանգված ու կաթուցիչ կար։ Մասիսում բնակվող 21-ամյա երիտասարդի մոտ ևս հաշիշի յուղի նմանվող զանգված կար 58 գրամից ավելի քաշով։ Երիտասարդները ներկայացվել են տարածքային քնչական մարմին, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ։
Գորիսի ոստիկանների պայքարն ապօրինի ծառահատումների դեմ շարունակվում է։ Սեպտեմբերի 6-ին ժամը 23-ի սահմաններում ոստիկանության Գորիսի բաժնի բարեկապահակետային ծառայության դասակի ոստիկանները Հալիձոր գյուղին հարակից ճանապարհին կանգնեցրել են Ford Transit Magnishi մի մեքենա։ Կասկածը, որ մեքենայով տեղափոխում են փայտ, հաստատվեց։ Գորիս գյուղի բնակիչ 34-ամյա վարորդը բոխի տեսակի մոտ 4 խորանարդ մետր վարելափայտի համար համապատասխան փաստաթուղթ չուներ։ Ըստ վարորդի ծառերի, ինքը հատել էր նույն օրը։ Մեքենան փայտանյութով հանդերձ տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք, հանգամանքն պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները մեկ օրում բացահայտել են հանցագործության 45 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի բացահայտվել է թմրենյութի հայտնաբերման 7, մարմնական վնասված պատճառելու և անձնական ունեցվածքի գողության 6-ական, ընտանեկան բռնության 5, խարդախության 3, գույքի դիտավորության վնասելու 2 դեպք հայտնաբերվել են՝ մեկ անհետքորած, մեկ հետախուզվող, կամավոր ներկայացել է 2 հետախուզվող։ Անցած մեկ օրում արձանագրվել է 9 պատահար, մեկ մարդ զոհվել է, 11-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։